Ես եմ սիրել։ Ես եմ սիրել։ Բարի երեկո, սիրելի հայանագիստեր։ Այսօր մենք շարունակելու ենք նախորդ մեր հանդիպման թեման։ Իշյուսնեմ, որ նախորդ մեր հաղորդումը մենք ավարտեցինք Սուրբ ընտանիքի Եգիպտոս տեղափոխումը։ Ինչպես Սուրբ Գիքն է ներկայացնում Փախստ Եգիպտոս։ Հիշում եք, թե ինչպես Հերոդես արքան իմանալով Մեսիայի աշխարի փրկչի ծննդյան մասին, և իմաստունների և արտապետների գոմից ծեգանալով որ նա է իսرائیլի ապագա թակավորը մտավախություն ունենալով որ այդ մանուկ Հիսուսը մեծանալով պիտի իր փողարեն գահը գալի այսինքն պիտի փողարեն իրեն եւ այդ գահը պիտի զբաղեցնի ինքը լծվես ճարությամբ եւ նախանձով Եմի սահմարեցուցիչ հրաման արzagից։ Բեթհեեմի եւ նրա շրջակայքում ապրող մինչեւ երկու տարեկան մանուկներին գոտորել։ Հուսալով, որ այդ մանուկների մեջ նաեւ Հիսուս մանուկը կլինի եւ դրանով ինքը խնդիրը վեճնականապես կլուծի։ Իհարկե դամ մի ամդություններ մեծագույն մի ամդություն որевеծով ազդել Աստվածային ծրագրի վրա կանևրո Աստվածային տնօրինություններ որ իրականանում են աշխարի վրա եւ այս այդ հրամանը արձակելու պես արձակելու հետ հրեշտակ գապրել հրեշտակապետը հայտնում է կրկին ՈՍՓ Աստվածաւորը եւ նրան հայտնում է այդ ոճարագործութեան այդ ծրագրի մասին եւ պատիրում է նրանց տեղափոխվել Եգիպտոս միarժամանակ Եւ ՈՍՓ նազանվելով Եբր осելով ծiroշրամանին անցալով նախերշտում է իր ընտանիքը Հիսուս մանկանը Մարիամին եւ տեղափոխում են Եգիպտոս Մենք հիմա գտնենք, թե միշտ զտասավորված Հիսուս ᱢանկան կյանքը Եգիպտոս տեղափոխելուց կամ այդ փախուստից հետո։ Մես Ավետարանը ներկայացնում է, որ երբ որ Հերոդես արքան վախճանուեց, դեռ նա կարծում էր, որ նա հավիտենական թակավոր պիտի լինի երկի վրա։ Ռեշտակը նորից հայտնեց Հովսեփ Աստվածահորը եւ նրան ավետեց, որ ailovs հերոldեսը բախջում է։ Այն թակավորը, որ ուզում էր մանկանը սպանել, այլովս չկա։ Մաղացել է եւ բացվում է նրանց վերադառնալ։ Եվ ինչպես հիշում եք, գիտեք, Քաջատեղյակ եք, Հովսեփ եւ Մարիամը ապրում էին Նազարիթ քաղաքում եմի արժամանակ կար ժամանակով տեղափոխվել էին մետքեմ եւ Եգիպտոսից հետո վերադառնում են նրանք հենց Նազարետ քաղաքը իրենց բնակարան ու իրենց տունը եւ բնակվում են այնտեղ եւ դրա համար հետագայում մենք տեսնում ենք որ Հիսուսը նաեւ կոճում է Նազովրեցի ասիგან Նազարետից ը Նազարեթում ծնված, Նազարեթում ապրած, Նազարեթում wartapetogh եւ ուսանող։ Մենք Հիսուսի մանոքի Հիսուսի մանկան մասին ավետարանը շատ քիչ ինֆորմացիա տեղեկություն է հաղորդում։ Ուակի մինահատածությամբ ներկայացնեմ, որ Մանուկը աճում էր լի իմաստությամբ եւ աստուծո շնորներով հราվրային։ Եվ սրանից մենք ընդհանուրը մենք որ իսկապես ունենալով աստվածային ձակով Հիսուս Մանուկա տարբերվում են մնացած երեխաներից, իր հասակակիցներից, իր իմաստությամբ, ոգեավոր իմաստությամբ, թե ինչքան խորաթապան զերնա երեխաների առարկաների մեջ եւ կարողանում էր հստակ ամեն ինչ դերсնել դրամատանել եւ megenabanel ամեն բան, որի շուրջը կատարվում էր։ իհարկ եւ իհարկե նա մեզանո մեր ծիրոճ շնորներով, ասենք ծիրոճ շնորները նրա վրա էին։ եւ ա շնորների մեջ նա աճում էր եւ զորանում էր հավատքով պատրաստելով իր ապագա առաքելությանը Սուրբիկը չի խոսում այս մասին, թե մանոկ Հիսուսը որևէ բարձրագույն ուսումնական հաստատություն ավարտած լիներ։ եւ հաтуք դպրոցներ հաճախած կամ ուսանած լիներ այս դպրոստերում։ Սակայն արցենայց նախադասությունը բավական է, որպեսզի հասկանանք, որ նա ստանում է գրցություն եւ կրցյալ ուսյալը եւ դրան գুমারած աստվածային իմաստությունը եւ գիտությունը որ նրա մեջ արտահայտում է այնուհետեւ մենք Հիսուսին հանդիպում ենք ավետարանի մեջ 13 տարեկան հասակում եւ հрьяանների մոտ ծողորություն կար որ ամեն տարի ազատկի տոնեն Բոլոր հրեաները տարբեր ցեղեր հրեական այ 12 ցեղերը հավաքվում էին Զաքքի Տոնի Երուսաղեմ որտեւ միակ վայրը Սրբավայրը դա Երուսաղեմի տաճարն էր Սողոմոնի տաճարը եւ հավաքում էին բոլորը այ այդ եւ բաղարջակինաց եւ Զաքքի Տոնն էին կատարում այնուհետեւ վերադառնում էին կատարում էին իրենց զուհաբերությունները ասինքան դարացում էին օրենք Եվ դա partatir էր բոլորի համար։ Եվ Մա, Մարիամ ու Յոսըփ ամեն տարի բարտաճանով չնրանք գալուս էին իրենց բարդականությունը կատարում են եւ այդ տարի երբ Հիսուսը արդեն ծնան իր 13 տարեկան նրանք հերթական անգամ գալով կալ Երուսաղեմ կատարում են իրենց բարքը եւ եր, երբ եր, որ վերադառնում են բարձում է որ Հիսուս մանուկը ինեն ցի եւ նրանք պատկասում են որ մեգոսը իրենց հարազատների եւ իշխանությունների բարիկամների հետ գնի այնուհետեւ նրանք բندرելով չեն գտնում եւ հասկանում են որ Հիսուսը մնացել է Երուսաղեմում եւ գալով Երուսաղեմ փնտրում են ու վերջապես նրան գտնում են տաճարի մեջ Տիրոջ տաճարի մեջ վարդապետների հետ, հետ հարաբերվելուց հաղորդակցվելուց և վարդապետները որոնք լսում էին այդ բաննի Հիսուսին զարմանում էին նրա իմաստության վրա և այն շնորհների որ ուներ Հիսուսը նա շատ գատալալ երբով megenabանում էր գրվածները սուրբ գրային եւ պատասխանում էր վարդապետների բոլոր հարցերին եւ երբ որ Մարիամը եւ Հոսեփը գտնում են նրան Արյամ մտյում է հիսուսի, Հիսուսին ասելով որ ճզ զուշանելով ճխճալով մեզ գոցնողներին նո թողեցիր մեզ եւ ահա 3 օր է 3 օրիս ավել է մենք բնտրում ենք քեզ այսինչ արեցիր դու մե պատասխանը շատ հստակ է դիսուսի նա պատասխանում է որ ինչու եք ինձ այլտեղ փնտրում ուրիշտեղ փնտրում այնինչ դուք կարող եք ինձ աստոտանը իմ հորտանը փնտրել եւ սա Հիսուս ասում էր որպես արդեն աստծո որդի ծաղկի ծոցում էր այն մասին որ ինքը իսկապես աստծո որդին է եւ դաճառը հենց իր հորտունն է ընդհանուր Իմաստով իհարկե բոլոր հավատացաների տունն է եւ հայրը բոլորի համար հայր աստված։ Սակայն այս դեպքում Հիսուս ագնարկում է իր աստվածային ցակման մասին։ Մենք հետագայում տեսնում ենք ավանդությունը մեզ ներկայացում է որ Հիսուս ինքը քանի որ հայրը աստվածը հայր Հովսեփը ինքը հյուսներ մասնագիտությամբ եւ հայրը ավելի վաղ հասակում ոչ միթեւ նրա 30 տարեկանը մահանում է եւ տան ամբողջ հոգսը ընկնում է Հիսուսի ուսերին եւ նա արտաւորված էր եւ արտաւորվում էր այդ բերրի իր վրա վերցնել այլ խանամատարությունն է հոգսը իր վրա վերցնել եւ մենք տեսնում ենք որ իսկապես Հիսուսը արդեն իսկ իր հորից ուսանելով Իքնեն բավականին վարժ վարպետ էր դարձել հարիստ վարժ եւ ինքը պատրաստելով տարբեր տեսակի արարգներ նյութեր վաճառելով դրան հոգում էր ընտանիքի ղариքները եւ իր այդ 13 տարեկանից միջև 30 տարեկանը ավանդությունը մեզ ասում է, որ նա իսկապես որպես արտաճանաչ եւ նվիրալ զավակ հոգում է ամենばん տնորինում է կյանքը եւ իր եւ մարիամ Աստվածածնի եւ ինչ որ անհրաժեշտ էր իրենց տան իրենց տան կարիքների համար նա հոգում էր մենք այնուհետև Հիսուսին տեսնում ենք 30 տարեկան հասակում եւ հрьяաների մոտ դասավորություններ որ որը որ մեկը իր հիմնական գործին աշխատանքին կամ առաքելության անցնելուց պետք է այդ կատարելության հասակը 30 տարեկանը լրացած լինի եւ Հիսուսն ինքը օրենස්դիր դինելով ինչ կնույնպես կատարում է այդ օրենքը որը մենք տեսանք զարգացումները Հիսուս մանկան ավետումից սկսած միջև նրա արդեն կատարություն հասակը հասնելու եւ մենք մեր հաջորդ հաղորդումներում արդեն շարունակենք ավիդարանական բազմությունն ու եւ Հիսուսի առաքելությունն եւ մասնավորապես Հարգելի այորդ հաղորդման ընթացքում մենք խոսենք զուգահեռաբար Հովանես Մակարչի Ծոննդյան, Նրա Ավետման Ծոննդյան եւ հետագա Երկянքի Պադմուցյան մասին։ Շնորհակալություն։ Այն է մեր քիչ ցեզերքի դիան։ Եկեք